Ինձ դիտի մենք Արցախը ավելի շատ ոնե իրավոր որդու միտք կարգավիճակ ու այդ դեպքում դու վիրավոր քո որդուն, ընկերոջը, մտերիմին երբեք թողում չես ու նույնն էլ ինձ թվում ա Արցախի վիճակում ու պիտի ինք Արցախին կողքին ու փորձենք նորից ոտքի կանգնեցնենք։ Իսկ արցախցիները ես պրոստա ապշացում ինչքան ուժեղ, ինչքան ընկմունք ուժեղ, որովհետև ինչ այնքան մարդում գիտում, ով միջև սորել, ասում ա, որ մնանա իրան տանը, ապրեցնանա, նանա ամեն ինչ ու մխելա մարդում գիտում, ով իսկապես անում ա։ Դրա հետի պրոստա կասեմ, որ շատ-շատ սիրում թե Արցախը, թե արցախցիներին։ Միջև պատերազմը ես երևի այս հարցին կպատասխանեի, իմ հայրենիքը այն ա, որտեղ իմ ընտանիքն ա, բայց պատերազմից հետո փոխվալ ա ամեն ինչ, որովհետև մունք ընտանիքով Երևան ընկել էր ու ես երբեք ինձ զգացած չում ինձ ինչպես տանը, ես մեն ինձ զգում հունց ես կամ, ինձ զգում ամենահանգիստը հիպ ես Մարտակերտում, թեկուզ առանց ջուր, թեկուզ առանց գազ, թեկուզ ահավոր տակ, թեկուզ ճշնամուս 100 մետրերով այն կողմ, ես ինձ ամենահանգիստը զգում հենց Մարտակերտում։ Ես պատկերացնում չում ապագան ադրբեջանցիներին հետ ապրելով։ Ես ընդհանրապես դա պատկերացնում չում ու հիմնական խնդիրը ես կարամ ասեմ, որ հենց իրանից ցարքյան, որովհետև այս պատերազմից հետո տեսանք ինչքան զոհեր ենք մուկ ունեցալ խաղաղ բնակիչների կողմից ու մինել հենց Մարտակերտի տարածքում, հենց իմ բնակավայրից մարդ պրոստը իրան նորնի բաղում գործնելիս սպանվալա, դա նորմալ չի ու եթե իրանք այդ վիճակով են տենց են դրամադրված, ապա անհնար է տեսնել խաղաղ կյանք միասին ադրբեջանցիների ու հայերի։ Ես Արտուր Հարությունյան, ծնվում 2002 թվականին քաղաք Մարտակերտում։ Պատերազմի հիպ սկսելիս իլալում 2-3 ամսվա ծառայող ու լիվան սպասելի ա իլալ, բայց առաջորդվանից էլ տեղափոխվանք սամանագից ու փորձեցինք լրանենք ինչ կարում ենք։ Սարիրապես շնալիս ենք լալ, մենք էլ մաշին ենք տեսնում հեռվում ադրբեջանցիներով լի ու սենց կանգնում ենք այդ պահին, ուհույս ենք պահում մեզ տեսալ չան, որտև սարը ձյունա ծածկա իլել, մունք էլ զինվորական շորերավ շատ հնարավորը տեսնային։ Ու այդ մոմենտին իրանք տույս ենք կյան մեքենայից, բարձրախոս են տույսոնում ու սկսում են ինչ-որ ադրբեջաներին պայն խոսել, այդ ու սկսում են ծիծաղել, նույնց մեքենան նստում կինամ, սենց ինչ-որ դրիվ անհասկանալի իրավիճակ այլել, մունք շատ մոտ ենք լալ իրանց, բայց իրանք խնդրում ես տեսալ չեն լի։ Մոտավոր իլալա երևի հոկտեմբերի 4-5 երևի, տենց իրալենք Ջաբրայիլ, հետո ստիպած ենք լալ նահանջինք դեպի Հադրութ ու արդեն որոշ ժամանակ մնացանք Հադրութի դպրոցում, որոշ ժամանակ Հադրութի հարավային մասում ու փորձեցինք լալ տեղից պաշտպանենք Ջաբրայիլի արդեն տարածքից եկող ճշնամուց։ Մի օր հետո տեղ շատ ուժեղ հարձակում ա սկսվում, ամեն տեղից սկսում են գրակել, թե աջ, թե ձախ, թե վերև, թե ներքև ու ստիպացիքում տեղից են նահանջենք, բայց նենց ա ստացում, որ զորքի մի մասը հսցնում ա նահանջը, իսկ մի մասը չէ, տենց ես այդ չհասնողների մեջում մոտ 100 հոգի հսցնում չի ու տեղից արդեն ինգնում շրջափակման մեջ, մի հատ փոստի մեջ ենց նստած, էլի սպասողական վիճակում ենք ինում, տեսնում ենք ունձը դիերից կամ ենց երշում ու նորից պիսրանում կինամ, ու թորքեր ադրբեջանցիք։ Հետո նորից ետենք կամ ուժ է սկսում, թե ու սկսում հարձակում էլի ուժը տարբեր տեսակի զենքերավ, տեղ լրիվ այդ 100 հոգին սենց լրիվ ծրվում, բաժանվում, ամեն մինը հինչ ուղությունավ կարումա, փորձումա
փրկվեմ, ուտենց մոտ 30 հոգավ, մունք անցնկենում մի հատ օրիշ փոս, ճանապարհ, այսինքն գլխավորը ճանապարհը անցնկենում ու փորձոնք վիրավորներին անցկացնենք ճանապարհը ու անցնկենում մի հատ օրիշ, այսինքն զորային հատված ու արդեն տղից վերջնական ենք շրջափակման մեջ, ամեն ինչ շատ արագ է մեջ հալար ընթանալիս ու շատ վաղտ հենց այդ պահին դու հասկանալիս չսիլալ, հետո մի պատար վաղտ առանց կենում, սենց մտածում ես ուժեհի մտածելի ժամանակ այնում, ասում ես ինչ է կատարվում ու սենց ամեն ինչ անիրականայինում այդ պահին, դու չես հասկանում վեր նայել իսկականը, վեր թվացալը, ամենասկզբից հենց մինչև պատերազմը մենք խոսելիս ինքնալ վաբշե կկրեին մարս բնային ու հիմնականում սաղիս պատասխանը իլալա որ օզիլ չին մարս բնային ցանկացած բարագայում, բայց հենց պատերազմը սկսալա ամեն ինչ փոխվալա, որովհետև եթե դու չես անում դու ես մեռած մանավանդ մեր պարագայում, Արցախի պարագայում, որովհետև մենք պրոստը փորձելիս ինքնալ պաշտպանենք ինչ մենք ունենք, ինչ մերնա մեր տոնը, ու եթե ինչ-որ օտար մարդ պրոստո ոզմա տակյա 20-ը դու ունես լրի վիրամունքը։ Բանակում ձերկ բերած շատ ընկերներում կործրալ, այդ պահին հսում չս մտածես իրականում, պրոստո փորձում ես ինչ-որ ձև կամագանես, ինստինկտորեն պրոստո փորձում ես ամեն ինչ անես, պրոստո ի վիճակը պատալավացնես, հետո է սկսում մտածել, հիշում ես այն սաղ պահերը ու հասկանում ես լի, ասենք րոպեներ առաջ ինքը քո կողքիդ ժպտալի սայլալ, բայց սենց մի պահ, մի հատ անհասկանալի պահ, մենք ինքը արդեն կավեջ ու էլ իննեն չի, սենց ահա որ անորոշ մտք է։ Մնացածները երկու խումբ ներել բաժանված, այդ խմից երկու հոգու գերին ներել երկալած ու այդ երկուսն էլ վերադարձրալ են, բայց մնացածի մասին մի հոգու մասին ընդհանրապես նորություն չկա, իսկ մնացածն էլ ցավոք հասալ չեն։ Վերջնական ենք շրջափակման մեջ, սկսում ենք տարբեր զանգեր անել, այդ ժամանակ հենց կապայլալ, 3 օր սպասանք ձորի մեջ ու մզնենք համարյա ուտելիք չլիլ, մի երկու հատ տենց կոնսերվերի վիննի ուտելիքներից, այդ 3, այդ մոտ 20 քանի հոգավ, համարյա 30 հոգավ, այդ 3 օրը սպասանք, հետո հասկացա, որ տենց պրոստը սովա մահանքինն են, որոշանք կշանանք, տեսնանք ինչ կա, մի քանի հոգավ կշացանք սկզբից, իհարկե սաղ վիրավորներով գրիլ չինք լիքինայինք, ես ու երկու հնգերներս ենց կշացանք, պարզվալա ձորից դեպի ներքև մի հատ գյուղ կա, ու այդ գյուղը ջրելուց հետո եկանք նասասներին երկալ, մի այսինքացանք ու մտանանք գյուղի ամենա հարմար տոնը ու հենց այդքան արալն քշերը համարը վեշպաներ վալիս չլալ, մենակ միակ լույսի լալա լուսինը ու հենց պրոստ փորձեցինք հելալ նիկյալավ, շոշապելավ, գյումջում ամեն ձև հասկանանք, այդ տանը կենում ենք մոտավոր մի շապատ, տան տեղը փոխում ենք, որովհետև ադրբեջանցի գիտում են այդ տան տեղը, ու ստենց սպառնում են դաժե, դույս եկաք տնից, թե չէ կրակլանենք, հանձնվեցիք, բայց հետո ոնց հաստացվում մեր հայերի կողմից արտիլերիան գործ անում, իրանք ստիպացին ունում քինան, ստենց հասցնում ենք պահանք տանում ու քշանում ենք, երկու հարկանի տոնայլալ, բայց երկրորդ հարկից չնայելի հետի պիտի դույսից պիտի չնայիր, երկրորդ հարկը կիսակառուցել, նո ամեն ինչ լալա իհարկե ակուշկա դեռնպան, բայց ինչ որ կնալիս չնելալ երկրորդ հարկում, առաջի հարկն էլ իսկական գյուղի տունայելալ, բախտերնես սպիրալա, տենց լիքը բանկաներ, կամպոտներ, ամեն ինչի սիլալա ու այդ քանի օրը մեզ լրիվ
մեր կյանքը տարբեր գալ։ Հետո իրականում հետագայում վար եկալ ենք, այդ տան տիրոջն հետ կապ ենք հաստատալ, 21 հոգ ենք լալ, մնացած 30 հոգուց մոտավոր 21 հոգին ենք, որտեղ մնացածը վիրավորեն լալ ու այդքան օր դեմ չընկացալ։ Այդ 21 հոգուց մի հոգին էլի չի դիմանում ու մահանում է, ապատկից վիրավորայինում, մնամուն 20 հոգավ ու մոտ 3 շեպեց փորձում ենք կշերնենք ինանք ուտելիք բիրինք մի 2 օրվա հետի, 20 հոգու հետի։ Շատ ծանրեն բանք եկը, տենց մեր շոգների մեջ մի 3-4 հոգավ կյալիս ինք լալ, մակսիմում 2-3 օրվա հետ ինք լալ հսցնեիս բիրինք, փորձեց ինք լալ ընթացքում կուտակ ենք էր, որ հանկած ինչ-որ դեպքինի մտնենք վեջ, կարանք վեջ մտնենք գյուղ, բայց տենց ծանրեն ինում, տենց ստացվում չի։ Իհարկե այդ ուտելիքները շատ քիչ ինք լալ ուտելիս, պրոստը սենց կյանքի մակարդակը պահելի հետի։ 3 շաբաթ հետո ուժը տենց տարբեր կարծիքներ ձևավորվում, մի մասը ուզում ամնա դեռ սպասե, մի մասը ուզում ակինա, մոնք 6 հոգավ, հոնց նշալում իմ մոտիկ ընկերնես, բաժանվում ենք, մի մասը որոշում ակյա դեպի Ստեփանակերտ ուղությամբ, մի մասն էլ մնամա նույն տեղը, դեռ այդ անտառում, տենց մոնք կինամակ մի հատ անգրիշ ու մի 3 շաբաթ էլի տեղ ենք մնամ, դաժա միջով պատերազմի ավարտը, ու պատերազմի ավարտից դաժա անցակենում, պատերազմի ավարտն էլ հունց ենք հասկացալ, մի օր քշերը մոտ 1.5 ժամ օդն էլ գրակելիս, ինչ-որ բան էլ տոնելիս երևի, ու հետրայինց հետո ընդհանրապես արձիրերը չի լալ գործնելիս իրանց կողմից, տենց հասկացանք, որ ինչ-որ փոփոխություն կա, հաստատ, հետո մի որոշ ժամանակ անց հասկացանք լրիվ, որ հաստատ համոզվանք, որ պատերազմն է պրծալ, ահա որ տարբեր լրիվ սենց տարբեր բիպոլարնի մտքեր այլալ, պահեր այլալ, ահա որ հուսահատ, պահեր այլալ շատ հույսավ, հիմնականում այդ պահերի լալեն հիպ գրեիսինք լալ խոսենք յուրն հետ, ու այդ սաղ ընթացքում խոսեիսինք լալ լրիվ շուշուկավ, մի հատ հավես պատմություն, մի հետ ահա որ ուժեղ անձրևակյամ, շատ ուժեղ սելակյամ, ունք այդ բան տանիքում ենք ու հասկանանք, որ կարանք այդ սելի տակ մունք խոսենք վեջ թա շշուկավ, այլ պեցյուր, ու սկսում ենք պեցյուր խոսելու ու սաղի սայսերը լրիվ տարբերայինում, սենց ինչ-որ պարա գյումջում ինչ այնում տարած, որտև շապատներավ պրոստեն ինք լալ շշուկավ խոսելիս։ Մտքերը, որ կարող է ամիսներով մենք մնանք այդ քրիշում, դրայտի մտածելիս ինքն էլ ինչ-որ ձև ուտելիքի պաշարներ կուտակենք, որտեղ գիտալիս չենք լա ինչ կարա լինի, տենց լիքը կուտականք իրականում ու ամեն անգամ դուս գալիս փորձելիս ինքն էլ ավելի խոր քնել շենին մեջը, ավելի թազա տներ գտնել, բայց շենը տենց շատ մեծ չի լալ, մի հատ պահ եկալ, հիպ հասկացանք, որ կարող չենք եղել ընդհանրապես մնանք տեղ, մի օր, նու այդ մի քանի օր անընդհատ իրանք տներն են մտնելիս, ու մի օր էլ հենց մտան այդ տոնը, այդ օրը իհարկե պենց իրանք փորձած չեն դիսրան ընտանիքը, բայց սենց տոնը լրիվ տակնու վրա այն նրալ, դու հաջորդ օրն էլ էլի եկան մտալ տոնը, նորից սենց խարը տակնու վրա արալ, իրանց դեզավ տենց խոսալ, ու երրորդ օրը իրանք փորձան այդ իսրան ընտանիքը, բայց մունք բան ինքն էլ լրաց, փակած ինքն էլ տանիքը բանավ տախտակներավ, տախտակներին իրա գազի բալոն, ինչ-որ ծանր գիրեր, ինչ հնարավոր ես ինչ ծանր պնճարանք տիրալենք ու փակալ, ու իրանք զենքավ տխալըն, հասկացան, որ ինչ-որ պայցվում չի, ու տենց պիստրացալ չըն, բայց այդ պահին հասկացանք, որ այմին դրումը կարող պրոստը զենքավ ավելի ուժեղ տխեն ու տեսնան մեզ, պրետի որոշանք, դուսկյանք, մի 3 օրվա պաշարինք էր կալմզնը հետ ու որոշանանք պիցրենենք են սարը վերդեղ մունք ինգելնք շրջապակման մեջ, որովհետև այդ սարը շատ պեցյուր է իրականում, տխից կարանք լիկը պան տեսնանք, իհարկե 3 օրում շնքսնում այդ սարը, որովհետև այդ քան ժամանակ մունք ակտիվ քայլալ չենք, ու այդ սաղ ընթացքում ընդհանրապես ջիրի պաշարի լալ չմեզ, պրոստը կամպոտներ ինքլար խմելիս,
տենց պիտի չանեմ ունկած սարը, երեկ օր տևում, չէ ավելի շատ ա տևում, բայց հիպստում ունկ դիեր, որոշում ունկ այդ դիեր համնանք ինչ-որ ծիրեկային ժամեր, համնանք կշերը, տեսնանք ինչա կատարվում, ու եշելիս կշերը մունք հերվում տեսանք իրանի լուսերը, իսկ բասի դրայնց էլ ծիրեկ ավել տեսանք ներքևի ծախի հատվածում գյուղ ու դատարկ լրիվ, առանց ուտելիքի պաշարենք էլ, դրայդի որոշանք կյանք միած սկզբից այդ շենը, տեսնանք ինչ պաշարներին կարում հավակենք ու քինանք, շենն էլ շատ կուճիր շենն այլ էլ իրականում, ու եթե սխալվում չում նորակառույց շենը, որտև համ տներն էլ շատ քիչ, համ ուտելիքներն էլ շատ քիչ, անոնը ցոր, ու այդ օրը որոշում ենք դուս գանք, դա իլալա դեկտեմբերի 6-ը, այդ օրը ահավոր ուժեղ ծյունակամ, ու սկսում ենք քայլել դեպի Իրան, մինչև դեկտեմբերի 17-ը, հենց քայլում ենք, հասկանալիս ինքը ճանապարհին, որ կարող հասնենք վեճ, այդքան շուտ, դրայդի սկսանք ավելի խրեգոտել. Ամեն սար անցկնալով միացներիս ինքնալ տելեֆոնը ու իրեք հատ գիծայլալ, այն հին տելեֆոններն են իրեք հատ գիծայլալ, ամեն անգամ միացներիս ինքնալ, եթե կապ չլեր, մի անգամից անջատելիս, ու մի օր արդեն դեկտեմբերի 17-ին ահավոր հյուծված, հոգնած, դաժեր թորը լերկելիս, ու մունք փորձերիս ինքնալի, չոզև է թորը հվակենք խմենք, որտև ջրի պաշարներ այլ շատ խրեք, որովհետև ծոր գյուղից ջուր ենք գտել, բայց դե ճանապարհին իհարկե շուտ ալի պրծալ, ինչ-որ մի հատ հեռում լքված գյուղ ենք տեսնում, որոշում ենք նավսյակի ստուգենք, ու հենց մտնում ենք այդ գյուղը, պարզվում է ինչ-որ սկլադ դի նման տեղալել, լիք ու ուտելիքներ, այդ հայկական հիմնականում սաղ, ու հիբը քինամունք այդ տղորսը հետան ու սաղ ավկյամունք ուժեն նորից այդ նույն գյուղը, պարզվում է նաև այդ գյուղում կապ կա, ու սենց այդ գյուղը լրիվ դարմա փրկիչ մզետի, Զանգ տամ մեր տղաներից մեկի աղբորը, զանգ տամ նաև պաշտպանության նախարարություն, ծանոթ մարդու, պենց մի անգամից մի քանի օրվա մեջ խումբը հավաքվում նորից, չնայած որ նախական աշխատանքն արվելի սելալ, ավելին ուժեղացնում արդեն, կոնկրետ ուղությունը գիտում են ու դեկտեմբերի 20-ին գյամեն մեր հետան։ Ես ու Արմանը մի հատ սարի իրայինք լել ու այդ օրը արդեն բավականին արևայլ էլ, պրոստ են ինք լել սարին իրաս, ինձը կապ տված ներել, ասաց ներել, որ պիտի այդ օրը մոտավոր ժամը 2-3-ը կյան, մունք սար իրան նստած ինք լել, ծիլիֆոնը արդեն զայատ կաչլել մեջին վապշե, այն միացներիս իսլել, մի քանի վարկյան հետո ընջտվելի սայլել, ու սենց վերջի հույսնալի լել, մունք սպասում ենք, ու սենց պարկած հեռվում, ծաղկը հատվածում, հատ ինչ-որ անպանման պայնում տեսնում, բայց երկինքը ահավոր պարզ է իրել մնացած հատվածներում, ասում Արմանին անպա, ասում է չէ ծուխը, ու իրանք մեզ ասաց են էր, որպես նշան ծուխը շբրտլան, ու տեսնում որ հերվում են իրանք, արդեն զանգ ենք տամ, որպես իրանց ասենք լիվ, այլ ստեղ ենք, բայց ստացվում, չէ իրանք ինչ-որ անհասանել էին լինում, բայց հետո իրանք սկսում ենք անչիլ Արմանի անունը, ու մունքը ենք սկսում պատասխան տալ, տենց առաջին հենց սկսում ենք քայլել դեպի իրար, ու առաջինը հենց տեսնում ենք հային, ամնա Արթուր, Հադրութից, մոտենում ենք իրուր, ու արդեն մեզ տանում են խաղապահների, Կարմիր Խաչի, ադրբեջանցիների ուղղակցությամբ եկած այդ խմբի մոտ, որոնց մեջ ընդամենը երկու հայ էր իրել. Իրանք ընդհանրապես գիտելիս չնել, որ քյամն ողջ մարդ կտանան, իրանց ասալան, որ քյամն դիակի հետևից, որտև եթե հանկարծ գիտային ողջ մարդ կա, դա երկար չպիտի տևար իհարկե։ Իրանք հենց մեզ մի անգամից տեսալան, ահավոր պրոստը սենց ապշածնի լալ, ինչ որ հատուկ խոր ռեակցիա տվալ չեն, բայց դեմքի արտահայտությունները պրոստը պարզալա, որ սենց իրանք իրանց վտալիս չին լալ, սկզբից 4 հոգին լալ մոտավոր, եթե սխալվում չում, բայց հենց ռոպեների ընթացքում լցվալ են պրոստը, ու սաղ ճանապարհին անընդհատ իրանք փորձելիսն էլ կանգնեցնեն, ու մեզ տանեն Բաքու, որպես ռազմագերի փոխանակելի
մտքերով անընդհատ կանգնացնել, իսկնալ հարցերին իրալ տալիս ամեն ձևի, ինչու ինչ իրալ հավաքալան, ինձ էքիս բլոկնոտ այլալ ու մեջին տենց նշումներ ունելնելիս ընթացքում, այդ էլ են երկար դաժե։ Ինչ որ մինը ցելիֆոնը տվալա, ասալա զանգ տոտոն, որտեղ գիտալիս նա որ փրկվալուն, բայց այլան խոսած չմնալ, Ուզանգում տամ մամային, մաման հասանելի այնում, զանգում տամ քվորս, ուզանգում տամ ամենասկզբից ասում բարև բժիշկ Հարությունյան, որտեղ բժշկական համալսարանում, տենց սկսում են տենց մի քանի րոպե երևի, պրոստը ծվվում են, տենց հետո մամային է փոխանցում, բայց նորմալ կարում չենք խոսենք, որովհետև շատ էմոցիոնալ ենք ինում, համ ես, համ իրանք, ու իր հասկանում չենք նորմալ, պրոստը հիմնականում գոռոցներ այն ուրախության, հետո արդեն տանն հիվանդանոց ընդդեղից էլի մարտիկ տենց հեռախոսներ են տամ ու վիդեո տարբերակ ավել են խոսում նաև ու արդեն հաջորդ օրը մաման կյամա Արցախ մի երկու օր հետո մեզ էլի տեղափոխում են Երևան ու արդեն Երևան տեսնում քույրիկներիս մենք ամեն պահը փորձում ինչ որ հետ ընդունեմ որպես մի հատ թեզա հնարավորություն փորձում ամեն ինչ ավելի լավ ընդունեմ թեկուզ եթե դժվար պահեր այնում հիշում որ ամեն ինչ կարար ավելի փիսիներ ու պիտի գնահատել այս պահը այս հնարավորությունը ինձ թվում է Արցախի ապագան կախված ամենակ մզանից որովհետև ինքը կարող ունենա լրիվ աննկարագրելի, անսպասելի ճակատագիր, բայց մունք եթե կարանք դույս մեզ պահենք, եթե կարանք Արցախում ապրենք, թե կուզ Արցախում ապրեցնենք, խոսենք անընդհատ, ու ինձ թվում է, եթե անենք, հույս կա ու ապագա կա Արցախում։